Ջրի արտահոսքի հետքերով բազմաբնակարան շենք է, չեմ հիշում որ հարկում ենք, ունենք սենց պատկեր, ջերմատեսիլով համալրվող է, բարձրանանք, հասկանանք։ Ու ընդ որում այս պատի հետևի տունն է, այսինքն պանելով բերվող ջուրը հենց անմիջական տակը չի, տակի կողքի բնակարանն է։ Վերևի շեղ բնակարանում ենք, այսինքն պատի հետևի ներքևի բնակարաններ, այստեղ կարծել են զացերկաներն է, այսինքն զացերկաններից խնդիր են դիտարկել, քանդել են, ոնց որ խնդիրը չի վերացել, հələ անեսը չի որ վստահ ենք որ այս բնակարանն է, ուղղակի դիտարկումներն ենք անում, այսինքն ներսից տեսա դիտարկելով այստեղ փախած պրակլատկա եմ դիտարկում, հասկանանք ինչից է։ Դե ինչ տեղ երկար ժամանակ հիդրոխցանով այս կասկածելի հանգույցը ջրով լցած պահել եմ, ներքևը հասկել եմ արտահոսումը թե չէ, ու հասնել կողքի հարևանի տան ստուգումներին։ Կողքի բաղանիքում ենք, ստեղ իմ մոտ խոնավաչափն է կասկածներ հարուցել, միկրո ճաքեր եմ դիտարկում պատի անկյուններով ու համանավանդ այդ հացածում անկյունի ու այստեղ սա հիդրոխցանով տնենք ինչ ենք ստանում։ Դե ինչ արտահոսքը ստացված է, այսինքն սխալ ուղղությունով էինք ի սկզբանե ման գալի։ Այս էլ իմ ֆիքսումը։ Այնպես որ այս բաղնիքը շատ իզուր ենք հանդել, այնպես որ մի շտապեք, գոնե այս իմ տեսանյութերը նայելով, այս ամենը կարագ ինքնուրույն ստուգեք, մի խոսքով մի շտապեք, ստուգեք, նոր կհանդեք։